Աշխարհում մի Կարծախում ջիվանի։ Արևելյան բախտակիցը պարույր սևակի խոսքով կելտական բարդերի, հունական ռապսոդների, ֆրանսիական տրուբադուրների, գերմանական մայստեր զինգերների, ովքեր իմաստուն խոսքն էին տարածում սեփական երգ ու նվագով, մրցում էին ժողովրդական հանդեսների ժամանակ, մրցում էին պալատներում, խրճիթներում։ Նրանց աշուղ էին կոչում էին սիրահար, նրանց երգերը երգեր էին ծնում, ձոներ իրենց մասին։ Առավոտյան քաղցր հովիկ, գնա դեպի երկիր ընջավախ, ունի մեկ ծերունի մայրիկ, գնա տես ի գյուղն Կարծախ։ Հովիկ, ջիվանոցս լուր տար, թե հարցնի ինձի համար, ասա թե միշտ ձերքին քնար, ազգի համար կանչում է խաղ։ Իսկ ջերգորը իրեն օրվանուն է, հայրենիքի ջուրը իրեն էստեղ է։ Հայրենիքի ջուրն որ երկի ենգը, տոշնի էստեղ է։ Դուս էլ լենլեոս է կրանթը ծույց կուդում։ Մարդիկ հիշվին հավիդյան, ջուրը հանել են չեղ է ժամանակին, աղբուրությամբ կել է, ես հուրը հանել օգտագործել են իրեն ծանողները, ջիվանին ինքը տաղա եղել չոր։ Ես արդեն 57 տարի ես շեմը կաբրեմ գը, իրեն մենք մեծարել ենք, մինչև այսօրս է մեծարել ենք մեր ազգը, մեր անունը, ինչ ես է մեծից ավելի լավ մարդու անունը միշտ հիշվել է, մինչև այսօրս։ Իսկ ձերս կատարվեին, պարտք չունենայի, ոչ մեկին պարտական չմնայի։ Անհետ կորչեի մահիցս հետո, վրաս մեկ նշան քար ես ունենայի։ Եվ հենց այդ զրույցները, այդ խոսքերը, այդ վկայություններն են, այդ նշաններն են, որ ջիվանին նրա անունը եւ ժառանգությունը հավերժության մեջ են։ Իսկ սկիզբը 1864 թվականին էր Ալեքպոլում, գրում են կենսագիրները։ Սերովբե Լևոնյանը հորեղբոր հետ շրջում էր արևտրական հարցերով, Թիֆլիսից հասավ Ալեքպոլ։ Փնտրեց ու գտավ տալյանների հանրահայտ սրճարանը ու ներս մտավ ջութակը թևի տակ եւ համարձակվեց հանրահայտ աշուղների ներկայությամբ երգել։ Լսեցին նրա աստվածատուր ձայնը, նրա տաղերն ու առաջարկեցին մնալ, դառնալ իրենցից մեկը։ Սակայն դեռևս հորեղբոր խնամակալության տակ գտնվող պատանին պետք է վերադառնար Կարծախ ծննդավայր, գնաց հոգու մեջ պահելով օրվա բերկրանքը։ Եվ հենց այդ օրն էլ նա մկրտվեց որպես աշուղ, վերցնելով հոր ջիվանիկ փաղաքուշ խոսքը։ Անցան ժամանակներ, փորձությունները հաջորդեցին իրար։ Եվ ջիվանու երգը անցավ սրտից սիրտ, տնից տուն, գյուղից գյուղ ու մնաց նա որպես մեծ քաղաքագետ, որպես պատգամախոս, փիլիսոփա իմաստուն, որպես սիրահար։ Եվ եթե այսօր մեծարում ենք ընկերոջը, ապա նրա խոսքերով։ Եթե մեծարում ենք ծնողին, մորը, ապա նրա պատվական խոսքերով։ Եթե հեգնում ենք, նրա խելքի աշեցեք բանաձևով։ Եվ վերջապես որ գեղեցկուհին չի ցանկանա, որ յուր սիրեցյալը իրեն դիմի հենց ջիվանու խոսքերով։ Արևից ես ծնվել, թե լուսնյակից, որ այդպես չքնաղ ես, նազելի աղջիկ։ Վարդից ես հոտ առել, թե մանիշակից, կամ թե վարդի շաղ ես, նազելի աղջիկ։ Չեն դարթարել աշխատելուց օրնիքում, քո հարազատ մշակները հայրենի։ Հազար ափսոս հայից թարքուրն իմ քաջ բազմ ամար
վիճակները հայրենի Եվ նրա երգը, նրա խոսքը դարձան հոգևոր այն ազնիվ սնունդը, որով մեր ժողովուրդը կարողացավ հարատևել, կարողացավ դիմակայել շատ փորձությունների եւ կարողացավ պահպանել իր հայկական ինքնությունը։ Երևի թե ամբողջ հայ բանաստեղծության պատմության մեջ չի եղել այնպիսի դեպք, որ դերձորյան աքսոր վտարված եւ այնտեղ մահվան դատապարտված հայ գերիները իրենց պատմական հայրենիքից տեղահանված հայերը, հայ մայրերը իրենց որդիներին անապատի ավազները գրատախտակ դարձրած մատով գրում էին այ բեմ գիմ եւ երբ որ մաշտոցյան տարերը սովորում էին դրանից հետո գրում էին ձախորդ օրերը կուգան ու կերթան Ուքան ու կերթան, վահատելու չէ վերջ կունենան, ուքան ու կերթան, վահատելու չէ վերջ կունենան, Արցախում յուրաքանչյուր տարվա 7-րդ ամսվա առաջին կիրակին դաշտահանդեսի ժամանակն է։ Հայտնության օրը ըստ Ջիվանու, երբ ի պատկերի յուրում բնական կանոնով կարծես մեծ ու փոքրով մի աշուղ են դառնում եւ գալիս բոլոր պատվական խոսքերից առաջ ու հետո ինքը քաջ բազմամարդ վիճակների երգիչը աշուղն է տեղավորվում բլրալանջին։ Ջիվանին այսօրվա մեր հզոր բանակն էր տեսնում դեռ այն օրերին, որը պահապանը կլինի արքայության չափ քաղցր ծնած երկրի, որովհետև ոչ միտեղ հայրենիքից բարձր աստիճան չի լինի։ Տեսնում էր սեփական խաչին հավատարմության հրամայականը, գրքի, զենքի, մարդու իրավունքների, ազգերի բարեկամության մասին էր երգում, որովհետև բոլոր ազգերը մի թաղարի ծաղիկ են։ Թող ես մշակ լինեմ, դու եղիր իշխան, պատվիս կրոնիս հացիս մի դիպչի, թե կուզես հաշտ ապրինք բարի հարևան, պատվիս ու կրոնիս հացիս մի դիպչի։ Բնավ չեմ նախանձի քո ճոխ սեղանին, քո ոսկուն արծաթին ու գանձարանին, այս երեքով կապրի աշուղ Ջիվանին, պատվիս կրոնիս հացիս մի դիպչի։ Ամեն անգամ մի կարևոր բան պիտի ընդգծենք մեր խոսքի մեջ, աշուղ ասելով երբեք չնեղացնենք Ջիվանու ստեղծագործության շարավիղը, բանաստեղծին չանտեսենք և հիշելով հիշենք, որ Սմբատ Շահազիզի, Պեշիկթաշիլյանի, Պետրոս Դուրյանի, Պատկանյանի ժամանակներից մինչև Հովանես Թումանյանի, Տերյանի, Ավետիք Իսահակյանի և հաջորդների հրապարակ գալը ասպարեզում մի բանաստեղծ ունեինք, Ջիվանին էր, նա իր ստեղծագործությամբ նախապատրաստում էր Կոմիտասի աշխարհ գալը, ստեղծում էր հիմք ու հենարան Չարենցի, Թումանյանի, Տերյանի համար, նրա ստեղծագործական ողջ կյանքը պայքար էր հանուն հայեցի երգի, թեև գրում էր աշուղական չափերով, բայց գրում էր ջիվանիական խորք ու խորհրդով։ Դաշտահանդեսին իրար ընդմիջելով ջիվանիապաշտները պատմում հիշատակում էին Պետրոս Հայկազնու անունը, ով օգնում էր աշուղին տպագրելու երգերը։ Նաև բանահավաք Արշակ Բրուտյանին հիշեցին, ով 1884-ին առաջին անգամ ձայնագրել է աշուղին։ Ժամանակակիցների հուշերն էին մեջբերում, որոնց մեջ դեպի Ալաշկերտ գնացող մի կամավոր էր Ջիվանին։ Ջիվանին բարեգործ էր, առաքինի ընկեր, սրտակից բարեկամ, երգը սրտից սիրտ տանող երգիչ, ով ապրեց ազգ ու հայրենիքի պաշտամունքով,
Ջիվանին հայացրեց, մաքրեց աշխուղական հայ երգը արևելյան մեզ ոչ բնորոշ օտար ավելորդ գեղկեղանքներից։ Այդպես գրքից գիրք, թանգարանից թանգարան, դահլիճից դահլիճ, կարծախից կարծախ, կանանչ սարից սար, օդդ սիրուն, ջուրդ սիրուն, դուն սիրուն, դուն դրախտն ես, քեզի սուրբ գիրքը վկա, քո միջիցդ անմահության հոտ կուգա, ասում ենք ու գտնելով գտնում, քաջ բազմամարդ վիճակներդ հայրենիք, մեր բարի առաքինի ընկեր ու նահապետ Աշուղ Ջիվանու սազի զորությամբ։ Ինչպես ընկել է, այնպես հերկենա, դիմակավոր ընկեր հարատատ պետք չէ, թող իմ հարաս պապիս ճամփով գնա, հավատուն իմ հավատդ պետք չէ։ Այն գույնով կմեռնի, ինչով որ ծնա, ձերք մի տային վերքին, թող այնպես մնա, մի կատրատիր ծալիս,
կրատոտ պետք չէ Շուրջ 10 եւ ավելի տարիներ Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի արխիվում զբաղվեցի Ջիվանու ձեռագրերի ուսումնասիրությամբ, որի շնորհիվ եկա մի լուրջ հանգրվանի, որը 450 անտիպ ստեղծագործությունների ի հայտ բերելը 1996 թվականին Աշուղ Ջիվանու ծննդյան 150-ամյակի օրերին ես կարողացա լույս ընծայել մեծ աշուղի 150 անհայտ երգերը այս ժողովածուով եւ որին պիտի հաջորդի այս տարի հրատարակվող Ջիվանու 450 անտիպները, անհայտ երգերը, պատառիկները Սերունդներ եկան անցան, աշուղներ շարան, էլի մնաց Ջիվանու սրտմաշուկը։ Էս մասին էր մեր զրույցը Թովմաս Պողոսյանի հետ եւ այն մասին էր, որ աշուղը այսօր էլ նույնը կասեր։ Ջիվան շատ է ցավը սրտիս, չկա ընտրած լավը սրտիս։ Այս հավատամքով քանիսն անցան, համոզված, որ գալու է հաստատ ազնիվ ժամանակ, երբ մեզանից մեկը Թովմաս Պողոսյան անուն ազգանունով ուսերին է առնելու Ջիվանու հանդեպ մեր պարտամուրհակները մարելու վսեմ պարտականությունը։ Ուր է տանելու մեզ այս աշխատասիրությունը։ Ջիվանու նոր աշխարհ մի անգամայն այո, որովհետև մեզ հասանելի Ջիվանին ամբողջական չի եղել փաստորեն, մեզ մատչելի Ջիվանին այսօր էլ ամբողջությամբ մատչելի եւ ճանաչելի չի կարող դառնալ, որովհետև ավաղ 1911 թվականին հրդեհվել է Գարեգին Լևոնյանի Գեղարվեստ ամսագրի գրատունը, որտեղ բազմաթիվ արժեքավոր իրերի գրքերի, շարվածքների հետ այրվել են նաև Ջիվանու որոշ ձեռագրեր եւ անդարձ կորուստ ենք ունեցել։ Այնպես որ այս գրքում ամփոփվել է մեզ հասած Ջիվանու անտիպ ժառանգությունը եւ ինձ համար եւ բարեբախտություն է եւ երջանկություն, որ Աստված ինձ ուղղորդեց, որպեսզի ես այս գործը անեմ, որովհետև այդ ձեռագրերը գնալով խոնանում են։ Ջիվանու հոգին միշտ ինձ ներշնչել է, ինձ խրախուսել, որ այս գործը տանեմ եւ հասցնեմ կարևոր հանգրվանի, այն է այս պատկառելի գիրքը հուշարձան է Ջիվանու անհուշարձան շիրիմին։ Ջիվանուն միայն կարելի է ծառայել, լինել Ջիվանու Այդ ճանապարհն ընտրել եք, այո, նրա մեծության, նրա մարգարեության, նրա սրբության սպասավորը լինելը արդեն շատ մեծ պատիվ եւ ինչու՞ չէ առաքելություն է։ Հուսանք, որ նրա արդար Սուրբ Հոգին երկնքից միջնորդ է լինելու եւ մեր եւ Աստծո, մեր եւ մեր միջև, ինչու՞ չէ նաեւ մեր եւ մեր միջև փոխմբռնումով միաբանված, միասնաբար կերտելու ու ճշմարիտ ճանապարհով տանելու մեր հայրենիքին ու մեր ժողովուրդը։ Գեցե այդ ճանապարհը։ Կանանչ սար նորահայտ երկի մեջ մի աղերս ունի Ջիվանին։ Ինձ ոչինչ պետք չէ, ոչ հովիտ, ոչ սար։ Գոնե մի փոսիկ դուր աճունիս համար, ծածկվիմ պատվովս, հողիտ տակ երկիր։ Եվ եթե հայ աշուղագիտության նվիրյալի մեր ժամանակակցի շնորհիվ մերն է ու մերը այս ընծա հատորը, ուրեմն նաև աշուղի հովանու ներքո ենք շարունակելու մտերմության կամար կապել ժամանակների ու աշխարհի հետ։ Երկիր բարեկամ, Ջիվանի երկիր, կարդա ու լսիր, զի Ջիվանու ամեն խոսքը անգին շափյուղա գիտեմ։